Շնորհակալություն։ Այստեղ հստակեցեցի ես իմ մտածումը։ Շնորհակալություն, Արեգ Նասմանոկյան։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, արձագանքելով իմ գործընկերուհու ձեր պատասխանին հաց ուտելու հետ կապված, ես էլ կարող եմ ձեզ խորհուրդ տալ՝ քիչ ուտել և շատ աշխատել։ Եկեք այդ կոնտեքստը չփոխենք և հասկանանք փոխաբերական իմաստը, հա, նրա ասացի։ Հիմա արդեն անդրադառնամ բուն հարցին։ Ըստ Սահմանադրության ազգային ժողովի պատգամավորը առաջնորդվում է իր խղճով և համոզմունքներով։ Ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը, թե ինչպես եք վերաբերվում այն քաղաքական գործիչներին, ովքեր որոշակի հակաօրինական պարտավորություններ են ստանձնում իրենց առաջնորդների առջև և դա վկայող որպես առհավաճա ղազագիր են ստորագրում։ Հարցը համարի ռետորական, որտեղ մի կարծիքով դուք դրա պատասխանն ունեք, մեկ։ Երկրորդը, այո, կհետևեմ ձեր խորհրդին, ավելի շատ կաշխատեմ, չնայած թե ես ամբողջ շաբաթ այստեղ եմ, դուք նոր պատգամավոր եք, չգիտեք իմ աշխատանքային գրաֆիկը, բայց այո, հա, որոշակի նյարելու հետ կապված բաներ չեր խանգարի, ես էլ դեմ չեմ, շնորհակալություն առաջարկի համար։ Ինչ վերաբերում է քաղաքական գործիչներին և քաղաքական գործիչների վարքագծին, ապա ես պետք է նշեմ հետևյալը. քաղաքական գործիչը ըստ էության պետք է հետևի և օրենքներին, և սահմանադրությանը, և չխախտի, ոչ առաջինը, ոչ էլ երկրորդը։ Ինչ վերաբերում է այսպես կարճած աբստրակտ հարցերին, գիտեք, այս աբստրակտ հարցերին պատասխանելու համար աբստրակտ պատասխան պետք է օգտագործեմ։ Նախ խնդրում եմ սահմանեք ինչ է ղազագիրը, խնդրում եմ սահմանեք, թե Հայաստանի Հանրապետության օրենսդրության մեջ այդ եզրույթը օգտագործվում է, թե ոչ։ Երրորդը, խնդրում եմ նաև բացատրեք այդ բառի իմաստը, որովհետև ես ճիշտ ասած բառերաններում այդ բառին չեմ հանդիպել, և եթե դա անեք, ես կփորձեմ հասկանալ, թե դուք ինչի մասին եք խոսում։ Այսքանը, շնորհակալություն։ Արձագանք, լրություն դալիճում, արձագանք։ Պարոն Վարդանյան, հանրության համար, նաև հատկապես ձեզ համար մի ձայնագրություն եմ ուզում միացնել, հետո կշարունակեմ արձագանքս։ Համոզված է, որ հայ ժողովուրդը բոլոր այս ղազագրի վրա հիմնված քաղաքական գործունեություն ծավալող անձանց ուժերից, այսինքն վզներից բռնելու է, և ես դահլիճից ընդհանրապես դուրս է շպրտելու։ Եթե չլսվեց, ներկայացնեմ, որ ձեր քաղաքական առաջնորդները խոսում շատ լավ լսեցի, շատ լավ ազգի մասին, հետեւյալը ես արձագանքել եմ, դուք կպատասխանեք։ Խնդրում եմ նրան հարցրեք, թե ինչ նկատի ուներ ղազագիրը ասելով, եւ ձեր այդ բոլոր հարցաշարը, որ ներկայացրեցիք, նրան ներկայացրեք, եթե պատասխանը ստանաք, խնդրում եմ նաեւ մեզ ներկայացնեք, թե ինչ էր պատասխանել։ Ինչ վերաբերում է աբստրակտությանը, ապա դուք շատ լավ գիտեք, թե ես ում նկատի ունեմ, ես նկատի ունեմ ձեր այն թիմակցին, խնդրեմ սա էլ նրա ստորագրած ղազագիրը, որ կա համացանցում, և փաստորեն դուք ձեր քաղաքական առաջնորդը հերթական անգամ ստեցիք, խոստացաք, որ ղազագիր ստորագրողներին վզից կբռնեք և դուրս կնետեք ազգային ժողովից, բայց փաստորեն բերեցիք և ձեր ցուցակով ձեր թիմի անդամ դարձրեցիք ու դարձրեցիք պատգամավոր։ Տեսեք, քանի որ այդ հարցը ղազագիր ասեցիք, հա, ղազագիրը հետ կապված դուք եք ինձ տվել, ես դրա համար ձեզ հակադարձել եմ։ Կարիք լինի անհրաժեշտություն համարեմ այս ծառայողության մեջ ժամանակ գտնեմ, որպեսզի ինքը աստիճանի կարավորեմ այդ երևույթի սահմանման հարցը, ես կհարցնեմ, հավատացնում եմ ձեզ, այս կամ այն քաղաքական գործին։ Երկրորդը, մի հատ լավ հայկական արտահայտություն կա, ասում է, տեսար, ասում է, ինչ ասում, փլավ տարան, ասում է, ինձ ինչ, ասում է, ոնց ձեր տուն տարան, ասում է, քեզ ինչ։ Հիմա այդ իրավիճակն է, ես ուզում հասկանամ, էլի մեր քաղաքական թմի, դուք միա ձեր քաղաքական թմին նայեք, ձեր քաղաքական թմի վարկագծին նայեք, հետո երրորդը, մի հատ էլ հարց, էլի պետա իրավական հարցերի մշտական առանձնաժողովի նախագահ ընտրության հետ կա, ինչ կապ ունի, ուզում էլ հասկանամ, էլի այս բան է, կարգին հաղորդում էր, չէ՞ կարծում, ասում, իսկ կներեք, իսկ ձեր ինչ գործն է, ուզում դա հասկանամ, էլի դրանից իմ քաղաքական ինչու է փոփոխվելու։ Պարոն Թևանյան, ինչի եք համարում, որ պետք է տեղից խոսեք, ասեք ինձ։ Նախազգուշացում եմ հայտարարում ձեզ և պարոն Մինասյանին տեղից խոսելու համար։ Նախազգուշացում գրանցեք, խնդրում եմ։ Պարոն Մինասյան, լրություն դալիճում, ձեր ելույթի ժամանակ կքննարկենք ձեր ելույթի թեզերը։ Վստահեցնում եմ շատ հետաքրքիր ձևով։ Ես ձեզ վստահեցրեցի արդեն։ Կարծում եմ իմ անցած ճանապարհը թույլ չի տալի կասկածել, որ իմ ասածները ես ասում եմ, անում եմ,
Շնորհակալություն։ Իսկ հիմա թույլ տանք ելույթ ունեցողը վերջացնի։ Պարոն Վարդանյան, վերջացեք, խնդրեմ։ Ես ավելացնելու բան չունեմ, պարզապես պարոն Մինասյանին կխնդրեմ ձեռքով հետո չխոսել, որտեղ ձեռքով չեմ խոսում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Հայկ Մամիջանյան հարցի համար, խնդրեմ։